այսօր իմանալու ենք, թե արդյոք Աստված միշտ պատասխանում է աղոթքներին։ Երբ աղոթում ես որևէ բանի մասին, Աստված կպատասխանի, նա խոստանում է պատասխանել, եթե դու նրա զավակն ես։ Աստված ասում է. Կանչիր ինձ, և ես քեզ կպատասխանեմ։ Աստված չի ասում, միգուցե կպատասխանեմ, այլ ասում է, կպատասխանեմ։ Իսկ դա նշանակում է, որ նա քեզ կտա այն ամենն, ինչ խնդրում ես նրան։ Ոչ, նա կտա քեզ այն, ինչ լավագույնն է քեզ համար։ Աստվածաշնչում հանդիպում ենք այնպիսի դեպքերի, երբ Աստված մարդկանց տվեց այն, ինչի համար աղոթում էին։ Նա Աննային որդի տվեց, երբ խնդրեց իրենից։ Մեկ ուրիշ անգամ Աստծո պատասխանը ոչ էր։ Պողոսն ուզում էր, որ Աստված լուծի իր ունեցած խնդիրը։ Աստված ասաց, ոչ, փոխարենը նա օգնեց Պողոսին հաղթահարելու իր խնդիրը։ Երրորդ պատասխանը, որ Աստված տվեց, դա սպասիրն էր։ Երկու քույրեր ուզում էին, որ Հիսուսը բուժի իրենց հիվանդ եղբորը, Ղազարոսին։ Տեր Հիսուսը սպասեց, մինչև Ղազարոսը մահացավ, ապա Հիսուսը նրան հետ բերեց կյանքի, մարդիկ հասկացան, որ Հիսուսն իրոք Աստծո որդին է։ Աստված այժմ էլ աղոթքներին նույն պատասխաններն է տալիս, միգուցե նա քեզ ասի այո, որոշ դեպքերում միգուցե ասի ոչ, նաև ակնկալիր, որ կարող ես ստանալ սպասիր պատասխանը։ Դու պետք է շարունակես աղոթել հավատալով, որ Աստված կպատասխանի քո աղոթքներին, որոշելով, թե որն է լավագույնը քեզ համար։ Խնդրիր Աստծուն, որ օգնի քեզ վստահելու իրեն, պատասխանելու քո աղոթքներին այնպես, ինչպես լավագույնն է քեզ համար։ Շնորհակալություն հայտնիր նրան, որ լսում և պատասխանում է քո աղոթքներին։ Հաջորդ անգամ իմանալու ես, թե որտեղից կարող ես գտնել քեզ համար անհասկանալի հարցերի պատասխանները։ Ցտեսություն։